Այդ փոփոխությունները, որ կատարվել են ֆակուլտետների, դեկանների հետ կապված կատարվել են մոտավորապես 1.5 ամիս առաջ, մինչև նույնիսկ աղմուկ կբարձրանար այս թեմաներով, համեցեք։ Դրա համար պետք է նախարարությանը վստահության վերաբերվել, ներողություն, և երբ որ կոչ ենք անում, որ սպասենք վերջնական տարբերակների, իրոք կոչ ենք անում, խնդրում ենք, որպեսզի մեր գործընկերները սպասեն վերջնական տարբերակների, այլ նախապես եզրակացություններ չան։ Ուղղակի հետ որպեսի կարծիք տակ, ինչ կարելի է փոխել այդ աշխատանքային տարբերակները։ Արձանագրեցիք սիրելի լրատվամիջոցներ, որ մարդիկ պարզապես շտապել են և չեն լսել նախարարության հորդորները սպասելու նախագծի վերջնական տարբերակների ընդրվել Երևանի պետական համալսարանի ռեկտոր, ձեր նոր նախագծով, հնարավոր է թե չէ։ Չէ, աշխատանքային տարբերակով, չեմ ասում վերջնական տարբերակ, որ պիտի դեր այդ կարգավորումը ոնց է պահանջում քեզան։ Ես համոզված եմ, որ կա այդպիսի, երբ կարող եմ մասնավորվում աշխատած մեկը, ես շեշտում եմ, որը պաշտպանել է տեխնացիական, դառնա Երևանի պետական համալսարանի ռեկտոր, առանց աշխատելու նույն բուհում գոնե։ Մասնավոր բուհը ո՞րն է։ Ասենք չէ։ Ցանկացած բուհ, ինչու պետք է ինչ-որ բուհում աշխատած։ Մեկը ենթադրեմ, գա եւ դառնա Երևանի պետական համալսարանի ռեկտոր, որը ընդամենը գիտությունների տեխնոլոգիա։ Բարնավեսյան, սա մի պանդորայի արկ կբացեցի ձեր դեմ, որը ընդհանրապես ակադեմիական ազատություններին դեմ է և բոլոր այդ կարգի հասկացություններին դեմ է։ Այսինքն, այսինչ տեղային շովինիզմը, միայն համալսարանը ավարտած պետք է գա համալսարանի ռեկտոր դառնա։ Աշխատանքային կոլեկտիվից լինի մեկը։ Առաջադրեք կոլեկտիվից որևէ մեկին ընդհանրապես։